Երեք համացանցում ամենաակտիվ քննարկվող թեման 5 երեխաների մայր գեղեցկուհի Գոհար Հարությունյանի ամուսնալուծվելու ու կրկին ամուսնանալու ցանկությունն էր։ Չնայած նրան, որ գեղեցկուհին հրաժարվել է պատասխանել լրագրողի հարցին, Սթարնյուս կետեմը բացահայտել է Գոհար Հարությունյանի նոր սիրելի։ Ներկայացնում ենք լուսանկար, որում զույգը ձեռք-ձեռք բռնած բավականին երջանիկ մասնակցում է միջոցառման։ Ավելին, վերջին շրջանում Գոհարի նոր սիրելին նրան մշտապես ուղեկցում է նմանատիպ վայրերում։ Նշենք, որ ընդամենը 1 տարի առաջ Գոհարը նշում էր, որ շատ երջանիկ ընտանիք ունի, ամուսինն իր երազանքների արքայազն է, և որ չնայած նրան, որ ինքը այլևս չի ցանկանում երեխա ունենալ, գերզբաղվածության և արդեն 5 երեխա ունենալու պատճառով, միևնույն է, ամուսինը շատ է ցանկանում կրկին համալրել իրենց ընտանիքը։ Դե ինչքանով է այս լուրերը համապատասխանում իրականությանը, դեռ պարզ չէ, այս մասին հուսով ենք շուտով արձագանք կտա հենց ինքը Գոհարը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։